Մեր մտքերը ուղի համեմատական են մեր կյանքի որակին։ Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է շարունակում կյանքի որակ հաղորդաշարի հերթական թողարկումը, տաղավարում աշխատում է Լարա Առաքելյանը և այսօր մեր հյուրերն են ՍՈՍ Մանկական Գյուղեր Հայկական Բարեգործական Հիմնադրամի ծրագրերի զարգացման տնօրեն Գրիգորի Հովանիսյանը և նույն հիմնադրամի ազգային տնօրեն Աշոտ Քոչարյանը։ Մենք խոսում ենք ՍՈՍ Մանկական Գյուղերի գրանցած հաջողությունների մասին և ըստ էության փորձում ենք հասկանալ, թե ինչպես կարող ենք հազարակ մի օր ձերբազատվել մանկատուն ասվածից և դա փոխարինել ավելի ընդունելի տարբերակներով և փորձում ենք ներկայացնել այդ տարբերակները։ Ես նախ նրանց բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ YouTube-ով, հիշեցնեմ, որ հաղորդման անմիջապես ներքևի հատվածում կարող են գտնել հաղորդման առաջին մասի հղումը։ Շարունակելով մեր զրույցը, ես մի ուզում եմ վիճակագրությանը մի փոքր անդրադառնանք։ Պետական վիճակագրությունը, պաշտոնական վիճակագրությունը ցույց է տալիս, որ երեխաների թիվը մանկատներում տարեց տարի կրճատվում է։ Գիտեմ, որ մի փոքր այլ տեսակետ ունեք, այս թվի մասին կարծում եք, որ տենդենսը բոլորովին էլ դրան չի տանում, պիտի խնդրեմ, որ ներկայացնեք, թե ինչ ունենք ըստ էության այս ոլորտում, հա, ամեն դեպքում տարեց տարի ծնողները ավելի քիչ թե ավելի շատ են տանում, կամ լավ, այսպես ասենք, ավելի քիչ թե ավելի շատ թվով երեխաներ են մնում առանց ծնողական խնամքի։ Իրականում հարցը երկու մասի կարելի է բաժանել։ Առաջինը, խնդիր ունենք ժողովրդագրական առումով, խնդիր ունենք բնակչության թվի պակասի, ծերացման, արտագաղթի, դա օբյեկտիվ պատճառ է, որ այո, բնականաբար, եթե նույնիսկ դուք վերցնեք վիճակագրությունը դպրոց հաճախող երեխաների, կտեսնեք, որ դինամիկան տարեստարի նվազում է, սա օբյեկտիվ պատճառ է։ Ինչ վերաբերվում է մնացած խնդրին, դա վիճակագրական մեթոդաբանության խնդիր է, թե ինչ ենք հասկանում մանկատան և ինչ ենք հասկանում ընդհանրապես այլընտրանքային խնամքի ներքո գտնվող երեխաներ։ Սա շատ կարևոր է, որտեղ պետական, եթե համակարգ մենք վերցնենք, ապա 3 տեսակի, նույնիսկ 4 տեսակի հաստատություններ կան։ Սոցիալ նախարարության ենթակայության տակ գործող մանկատներ, գիշերօթիկ խնամքի հաստատություններ, կրթության գիտության նախարարության ենթակայության տակ գործող հատուկ հաստատություններ և տարբեր մարզպետարանների ենթակայության տակ գործող հաստատություններ։ Վիճակագրությունը, եթե դուք համեմատեք պետական և միջազգային կառույցների, նույնիսկ մեր կողմից իրականացված հետազոտությունների թվերը տարբերվում են, որովհետև երբ որ ասում են մանկատուն, դա ի նկատուն են մանկատուն, որ ընդամենը 6-ն է Հայաստանում, բայց դրա հետ մեկտեղ կան 7 գիշերօթիկ հաստատություններ, դրա հետ մեկտեղ գործունեն են բարեգործական հիմունքներով գործող խնամքի տարբեր կառույցներ և հաստատություններ, հա, վիճակագրություն, որ նշվում միայն մանկատուն ասվածը, որտեղ այսօր ընդամենը 600 երեխա է գտնվում, բայց եթե որ վերցնենք այդ իմ բոլոր նշած 4 տարբերակում գտնվող երեխաներ, ապա մոտավորապես 3000-ի է հասնում։ Այսինքն, խնդիրը ինչպես ես դու թիվը ներկայացնում, ինչպես ես վիճակագրությունը դու ինտերպրետացնում, սա է կարևոր խնդիրը մեզ մոտ։ Մի խնդիր գոյություն, դա սոցիալական որբության երևույթի մասին ենք մենք խոսում, այսինքն մեր երեխաներին, իսկ մեզ մոտ գտնվող երեխաների 90%-ից ավելին ունեն իրենց կենսաբանական ծնողները, հայտնվել են այդ վիճակում ընտանիքից դուրս սոցիալ տնտեսական խնդիրների պատճառով, մնացածը խնդիրները ածանցյալ են, բայց հիմնականում դա է պատճառը, որ ընտանիքը կա, ֆիզիկապես ծնողները կան, բայց չեն կարողանում իրենց երեխաներին պատշաճ խնամք և դաստիարակություն ապահովել, հետևաբար երեխաները հասնում են արդեն, տեղավորվում են այլընտրանքային այլ խնամքի ծառայություններ և հաստատություններ։ Նույնիսկ գտնվելով այլընտրանքային խնամքում, մենք հնարավորին ջանքերը կիրառում և գործադրում ենք, որ երեխան վերամիավորվի իր կենսաբանական ընտանիքի հետ և ունենք բավականին լավ հաջողված դեպքեր վերամիավորման։ Այսինքն զուգահեռ պետք է աշխատանք տարվի, աշխատանքը պետք է այո արհեստավարժ լինի։ Պարոն Քոչարյան, գիտեմ, որ ունեք բավական այսպես փորձառություն համագործակցելու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ։ Ինձ մոտ այդպիսի տպավորություն է, եթե սխալվում եմ, դուք ինձ կուղեք, որ պետական քաղաքականությունը ավելի շատ երեխային ինչ-որ հաստատությունում սոցիալապես տարական պայմաններով ապահովելու և կենսապահովման ծրագրեր իրականացնելն է, իսկ
այն ինչ որ հաղորդման առաջին հատվածում դուք անվանեցիք կանխարգելում, այդ ուղղությամբ քաղաքականություն չի տարվում։ Ես ճիշտ եմ, թե փորձեր կան ամեն դեպքում այդ ուղղությամբ շարժվելու։ Եվ նաև ձեր հաշվարկներով պիտի խնդրեմ, որ ներկայացնեք, հա, թե կանխարգելման պարագայում մեկ երեխայի համար ինչքան ավելի քիչ միջոց է պահանջվում։ Ես ուրախությամբ պիտի ասեմ, որ ներկայիս նախարարը աշխատանքի և սոցիալական հարցերի, պարոն Ասատարյանը, բավականին բանիմաց մասնագետ է, և երբեք նախկինում ես չեմ մեծարել մեր քաղաքական այրերին, բայց օբյեկտիվորեն պիտի դիտարկեմ, որ իրոք բանիմաց է, և հերթական զրույցների մեկի ժամանակ ինքը անկեղծորեն ասեց, որ իրեն թվում էր, թե երեխաների պաշտպանության խնամքի ոլորտը շատ սահուն ձևով ընթանում է, երբ ստանձնեց պարտականությունների նախարարի, բայց իրականում տեսա, որ չէ, այստեղ այնպիսի խութեր կան, որ նույնիսկ չէր կարող պատկերացնել, և իրոք այդ խութերը կան։ Եվ մի բան է այն ռազմավարությունը, այն քաղաքականությունը, որ կա թղթի վրա, և մեկ այլ բան է այդ ամենը կյանքի կոչելը։ Եվ տեսեք ինչ է տեղի ունենում, տարբեր միջազգային կառույցներ մշտապես կապն պահպանում մեր պետական կառույցների հետ, բոլորը ինչ-որ տեղ փորձում են ուղղորդել կառավարությանը, եթե ոչ պարտադրել, ինչ-որ նախապայմաններ դնելով, որպեսզի պետությունը կարողանա հստակ ռեֆորմներ, բարեփոխումներ իրականացնել երեխաների պաշտպանության ոլորտում։ Պետությունը բնականաբար այդ բոլոր պարտավորությունները ստանձնում է և փորձում է կյանքի կոչել, բայց այն մշակված չափորոշիչները, որ կան, չափորոշիչները ունեն և բովանդակային մաս, և ձևական մաս։ Հիմա ձևական մասը ապահովել հեշտ է, բովանդակությունը արդեն շատ կաղում է։ Գրիգորը բերեց օրինակը, որ մանկատների այդ բեռնաթափանց շարաբաստիկ վառը նորից պիտի կրկնեմ, հա, ռազմավարության շրջանակներում մանկատուն հասկացությունը փակվում է, դրա փոխարեն բացվում է գիշային խնամքի կենտրոն։ Իրականում ձևը փոխվեց, բովանդակությունը մնաց նույնը։ Սա պիտի ասեմ ուրախությամբ, որ այսօր հենց այդպես էլ ընկալվում է նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի կողմից, և նախարար լինելով առաջնորդ այդ ոլորտի, բնականաբար տրամադրված է, որպեսզի փոփոխությունները կան, նորից պիտի կրկնեմ, երբեք ես չեմ մեծարել մեր քաղաքական այրերի, խնդրում սա հաշվի առնել և հաղորդումը դրան չի վերաբերում։ Ուղղակի ես ուրախությամբ եմ հետևում այս գործընթացներին, որովհետև սա նաև բավականին լավ դաշտ է ստեղծում մեր կազմակերպության հետ փոխհարաբերությունները ավելի խորացնելու, և ի վերջո մենք էլ որպես կազմակերպություն կարող ենք ավելի մեծ ներդրում և մեծ մասնակցություն ունենալ պետական քաղաքականության շրջանակներում, որը բավականին կարևոր է։ Մենք ի վերջո ինքնանպատակ կազմակերպություն չենք, այսինքն այս կազմակերպությունը ես ստեղծվել է 1949 թվականին, ստեղծվել է մի մեծ հումանիստի կողմից, որը մտահոգված է եղել Երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքում տասնյակ հազարավոր երեխաների, որբացած երեխաների ճակատագրով, և մտածել է, որ ինչու անպայման այս համատարած ցանկացարանային սկզբունքով մանկատներում երեխաները մեծանան հասակառուն, միգուցե կարելի է նաև ալենտրանքային մոդել մշակել, և մշակել է առաջին սոցմանկական գյուղի մոդելը 1949 թվականին։ Այսօր կազմակերպությունը ինքն էլ մեծ էվոլյուցիա է ապրել, և բավականին մեծ փոփոխություններ են տեղի ունեցել, եթե նախկինում է սոց մայրիկ էր, այսօր մենք ունենք սոց ծնողներ, հայրիկ և մայրիկ, և երեխան ամբողջական, լիարժեք ընտանեկան միջավայրում է հասակ առնում։ Եվ այս բոլոր դրական կողմերը մենք կարող ենք հեշտությամբ նաև կիսվել և տալ մեր պետությանը, որպեսզի պետությունն էլ դա կյանքի կոչի։ Սա բավականին կարևոր ոլորտ է։ Մյուսը, ես ամենասկզբում նշեցի, որ մենք կանխարգելում ու համարում ենք կազմակերպության առաջնահերթ գործունեությունը, թեպետ մենք հայտնենք մեր գյուղով, բայց գյուղը մեր այն վերջին հանգրվանն է, որ մենք կարող ենք առաջարկել երեխաներին։ Առաջին հերթին պետք է աշխատել կանխարգելման ուղղությամբ, այսինքն բացահայտվեց ընտանիքը, անմիջապես ուժեր ուղղորդել այդ ընտանիքին աջակցելու։ Կարիքները կարող են լինել բազմազան, խնդիրները կարող են լինել բազմազան, բայց եթե արեստավարժ գործիքը կազմը կիրառվում, ապա այդ խնդիրներն են հիմնականում մեկ տասնյակի շրջանակներում են հիմնականում, և այն ծրագրերը, այն գործիքը կազմը, որ մենք կիրառում ենք, մեզ հնարություն է տալիս բավականին քիչ միջոցներով հասնել ավելի մեծ արդյունքների։ Կրկնել եմ, կրկնում եմ, և դեռևս պիտի շարունակեմ դրոշակը ձեռքիս կրկնել, որ մեկ երեխայի համար ընտանիքների ամրապնման
profesional ծրագի իրականացնելու դեպքում ամսական ծախսը չի գերազանցում 12,000 դրամը։ Գործիքակազմ ունենք, կարող ենք տրամադրել, կիսվել, այսօր մեզ մոտ հյուր են հենց այսօր Ուզբեկստանից եւ Ղրղստանից փորձագետներ մեր կազմակերպությունից եւ մենք կիսվում ենք մեր փորձով։ Չգիտես ինչու դեռևս Հայաստանից այլ կառույցներ չեն ցանկանում գալ եւ տեսնել եւ այդ փորձը կիրառել։ Կարելի է գալ, վերցնել, կիրառել, դուպլիկացնել, կրկնօրինակել, ամենևին պետք չէ կազմակերպչական ամբիցիաների հետևից ընկնել եւ հեծանիվորինել։ Եղեծանիվորինել, բոլորը փորձում են հեծանիվորինել, պետք չէ հեծանիվորինել։ Կա կանխարգելման ծրագրի մոդել, որը բավականին հաջողությամբ իրականացվում է։ Ավելին ասեմ, մենք եւ շարունակեմ նայ միտքը, որ Գրիգորը նշեց, երբ մենք ընդունում ենք գյուղ, գյուղը դա մեր վերջին հանգրվանն է երեխայի համար, որ մենք կարող ենք առաջարկել։ Ծախողվեցին կանխարգելման ծրագրերում, կա գյուղը, գյուղը ընդունելիս էլ մենք շարունակում ենք աշխատել կենսաբանական ընտանիքի հետ։ Այսինքն կենսաբանական ընտանիքը համարում է կարևոր օղակ, որին պետք է անընդհատ հետևել, մշտապես հետևել, և եթե հնարավորություն կա օգնել, աջակցել, որպես ընտանիքը ոտքի կանգնի, դառնա ինքնաբավ, եթե նույնիսկ ինչ-որ մի բայդա կարող է լրացուցիչ այլ միջոցներ պահանջել, ապա վերջին կտրվածքով, տարվա կտրվածքով, եթե բաժանում ենք ամիսների, երեխաների քանակի, դարձյալ չեն գերազանցում այն 12,000 դրամը, որի մասին ես ասեցի, որ դրոշակը ձեռքից կրկնելու եմ անընդհատ։ Սա կարևոր պահ եմ համարում, և մեծ արդյունքների կարող է բերել։ Երբեք պետք չէ ինքնանպատակ աշխատել։ Ինքնանպատակ աշխատանքը տանում է ոչ բովանդակային լուծումների, իսկ եթե հետևական աշխատանք է տարվում, գոյություն ունի առաջնային կանխարգելում, երկրորդային կանխարգելում և երրորդային կանխարգելում, բոլոր ոլորտներում մենք աշխատում ենք, բայց ամենից ճիշտը կլինի, որ առաջնային կանխարգելումը, այսինքն աշխատել այնպես, որպեսզի այդ խնդիրները, որ առաջանում են, սաղմերը, որ կան, ծիրեր չտան, հենց տեղում փորձել արձագանքել, գտնել լուծումներ, այդ դեպքում շատ ու շատ ավելի կկրճատվի քանակը երեխաների։ Իսկ այն երեխաներին, որոնց ընտանիքների հետ այլևս հնարավոր չէ, բնականաբար թող լինեն և Սոս մանկական գյուղի ընտանեկան մոդելը, թող լինի Խրմատար ընտանիքի այլ մոդելներ, թող լինի փոքր այլ խմբեր, բազմազանությունն էլ ի վերջո կարևոր գործոն է մեր երկրի համար։ Շատ շնորհակալ եմ հարգելի հյուրեր, որ ընդունեցիք մեր հրավերը եւ ներկայացրեցիք այս եւ ձեր հիմնադրամի կատարած աշխատանքը եւ առհասարակ ձեր պատկերացումները, թե ինչպես կարելի է կարգավորել այս շատ դժվար եւ խրթին ոլորտը։ Հարգելի ունկնդիրներ, ես պարզապես հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Սոս մանկական գյուղեր հայկական բարեգործական հիմնադրամի ազգային տնօրեն Աշոտ Քոչարյանը եւ նույն հիմնադրամի ծրագրերի զարգացման տնօրեն Գրիգորի Հովանիսյանը։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ Սակյանքի որակ հաղորդաշարներ, կհանդիպենք։